Ժամ է Գագիկ Ծառուկյանի տանը խուզարկությունը շարունակվում է։ Առավոտյան ժամը 7:20-ից են ԱԱԱ աշխատակիցները այստեղ։ Խուզարկությունը շարունակվում է։ Առավոտյան ժամը 7:20-ից են ԱԱԱ աշխատակիցները այստեղ։ Ինֆորմացիան շատ կցկտուր է, միայն տեսնում ենք, որ պարբերաբար այս տարածքում դրոններ են թռչում։ Այս պահին իմ զրուցակիցը Գագիկ Ծառուկյանի մամուլի խոսնակ Իվետա Տոնոյանն է։ Տիկին Տոնոյան, ինչ մանրամասներ կարող եք հայտնել, ինչ ինֆորմացիա դուք ունեք։ Ինչպես արդեն նշեցիք, 12 ժամ է շարունակվում է արդեն Գագիկ Ծառուկյանի առանձնատան խուզարկությունը եւ պետք է ասեմ, որ Ազգային անվտանգության ծառայության դիմակավորված ու զինված ներկայացուցիչները ոչ միայն առանձնատան այս մուտքի մոտ են կենտրոնացած, այլ նաեւ առանձնատան հետնամուտքի մոտ տասնյակ դիմակավորված ու զինված անձինք կան։ Պետք է ասեմ, որ խուզարկությունները Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում գտնվող ձեռնարկություններում ավարտվել են եւ այս պահի դրությամբ կապարակնքվել են նաեւ Ծաղկաձորում գտնվող Մուլտիռեստ հյուրանոցային համալիրը, Մուլտիռեստ Ռեզորտ հյուրանոցային համալիրը, Royal Sky ռեստորանային համալիրը, ինչպես նաև այստեղ Աբովյանի խճուղու վրա գտնվող Մուլտիգրանդ հյուրանոցային համալիրը։ Դե նախկինում արդեն նշել էի Արարատ Ցեմենտի, Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի, Մուլտիսթոուն ընկերության, Օլիմպիական կոմիտեի կապարակնքման մասին տեղեկությունը արդեն իսկ փոխանցել էի, այսինքն շուրջ մեկ տասնյակ ընկերություններ, որոնք գործում են Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում, այլևս դադարեցրել են իրենց գործունեությունը եւ շուրջ 7000 աշխատակիցներ այսօրվանից սկսած հարկադիր պարապուրդի են մատնված եւ բնականաբար հասկանալի է, թե սա ինչպիսի տնտեսական տեռորի էլեմենտներ է իր մեջ պարունակում։ Քիչ առաջ նաեւ ավարտվել է խուզարկությունը Գագիկ Ծառուկյանի ընդունելությունների տանը, որտեղ պարոն Ծառուկյանը հանդիպումներ է անցկացնում եւ որտեղ գտնվում են նաեւ կենդանիներ, որոնք թերևս ունեն լավագույն պայմանները պահման, այդ մասին տարբեր հրապարակումներ տարբեր ժամանակներում եղել են եւ որքան էլ որ տարօրինակ եւ սահմռկեցուցիչ է, այդ կենդանիները այս պահին քնեցվել են, խոսքը վերաբերվում է այնտեղ պահվող կենդանիներին, որոնք քնեցվել են բնապահպանական տեսչական մարմինների ներկայացուցիչների կողմից եւ այդ կենդանիներին եւս այս պահին մասնագետները պատրաստվում են տեղափոխել այլ վայր։ Ես իհարկե ցավում եմ, որ քաղաքական վրեժխնդրությունից դրդված Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված այս գործունեությունը նմանատիպ երանգներ է, նորանոր երանգներ է ձեռք բերում, բայց գնահատականը թողնում եմ մեր հանրությանը։ Իսկ խուզարկությունը Գագիկ Ծառուկյանի առանձնատանը, ըստ մեր ունեցած տեղեկատվության, այս րոպեներին մոտենում է իր ավարտին, եւ կարող ենք ուղիղ եթերում հետևել հետագա իրադարձություններին։ Շնորհակալ։ Մենք շարունակում ենք աշխատել, այս պահին նորությունները, տեղեկատվությունը այսպիսին էր։